Parevte sirili hayrına gitsinler. Ay sorvan bir zegutu himne vade am bu mer boruşum nerun vor guzenk abaka seruntu aveli hay yev askayin vokiyo mezna. As Kağapara iragatsnelu hamar voroshetsi vor tbrotsneru mech daradzenk tsutsabastarner a tsutsabastarneru vra nagarvats lan mer yereveli panastets krogneri yev nayev Odar հեղինակները, որոնք հայերեն լեզվի մասին կարդայդվին։ Այսինքն հայերեն լեզվի կովաստը միաժամանակ հայ մեծնալու ես գազմավորվելու կաղապարը։ Աս նպատակի համար ինձի մեծապես օգնեցին մոդուս վիվենդիի աշխատագիցները, մասնավորապես Հելեն Երեմյանը, բաստարներ կազմելու, այդ բաստարները երեք տեսակ էին, մեկը մեծ կրակետներու խոսկերն ու պանաստեղծությունները, մյուսը մեր հայկական հողերու կարդեսը, երորդը թրջնակիր այպուպենը։ Ինչու համար կարևոր էին այս երեք ճյուղավորումը։ Այպուպենը մեր ավետարանային յետքը հիմնական մեր հոգի մեջ թաչված էությունն է։ Երբ որ թուն հայ ես, պետք է գիտնաս կործածել այպուպենը։ Եթե թուն հայ ես, այպուպենով կրված Բանաստեղծություններն ու արձակը գիտնաս հայերեն լեզվի վերաբերյալ։ Եթե թուն հայ ես, պիտի գիտնաս, թե քեզի հատկացված հողատարածքը ուր է, ուր կսկսի, ուր կվերջանա։ Ներկայիս որ չափը այդ հողատարածքեն քեզի մնացածը, մնացածը ով հափշտակած ու կրաված է, ավելի բռնակրաված է։ Հայ անձի համար էական է այս գիտելիքները։ Եթե հայ ես, գիտնական ես, հարուստ ես, քու ունեցածիդ մեկ մասը բիծարայեցնես քու ազգիդ, և ան միջոցներու, որով քու բաբենական հողերու դեր բիտարնաս։ Ես չեմ հարկեր ատ հարուստներու, որ հայ եմ գցեն, բայց ունեցվածքեն, որևէ մաս չեն հատկացներ հայ երեխայի գրթության կամ հայ գարուցիմը ընկլայնման կամ հայ հողին վերադիրանալու սկզբունքի և գործունեության։ Մենք չենք կրնար
աշխարհացրիվ անհայրենիք աշխարհացրիվ ուրիշ երկրներու ծարայը պետք է վերադառնա հայ իր արմատներուն այդ արմատները կգոչվի Հայաստան Հայաստանը 29840 կիլոմետր չէ Հայաստանը մեզի հատկացված ասկերու լիգայեն որոշված հողատարածքն է, որ է 162,000 քառակուսի կիլոմետր։ Ով որ գրահաճարի այդ հողատարածքին հայ չէ։ Ով որ այդ հողերեն որևէ մաս մը գանցնի Ադրբեջանին կամ Թուրքիա, հայ չէ։ Ինչպես կրնա թու բաբենական հողըդ, որուն համար ահագին արյուն թափված է, թողուս Ադրբեջանին կամ Թուրքիա։ Ուստի հայ մանուկը փոքր դարիքեն, պիտի դեսնի այդ քարտեզը, ուր որ իր բաբենական հողատարածքը եղած է, պիտի դեսնի այդ այփուփենը, թրջնակի իր այփուփենը, պիտի գարտա այդ բանաստեղծությունը, որ հայ քերթողը, բանաստեղծը գրած է իր հոգիեն փխող խոսքերով. Ծեզի միտի ցուցադրվի այդ թրությունը կամ միջավայրը, որ մենք հացած այցելած ենք բազմաթիվ դպրոցներ, Սևանալի ջեն, մինչև Թսեղ, Թսեղը մինչև Գյումրի, Արագածոտը, զանազան դպրոցներ և փալփլուն աչքերը այդ մանուկներուն, մանչուկներուն, աղջնակներուն, որոնք Մեսրոպ Մաշտոցի քրքույկը ցերկերնին հոգեպես գրջվեին, որովհետև այդ փառարանը, որ պրոֆեսոր Արդեմ Սարգսյանը և ես կազմած ենք, որ կգոչվի անհարգի հաջախագի կործածվող օդար բարերու հայերեն համարժեքներու փառարան։ Այսինքն փառարան մը, որում մեջ դեղաթրված են օդար բարերը և անոնց համարժեք հայերեն բարերը։ Ուստի աս փառարանի մեջի եղած բարերը սորվելով իրենք ինքնին ավելի հայ կսկան։ Նպատակը այդ է, մենք գուզենք, որ հայ աշակերտը ինքնինը ավելի հայ լինի, գաբվի հայության, հայ մշակույթին, եկեղեցվող հողին, սովորություններուն, հարկե իր կողքի հայը, նվիրվիլքին նա իր հայրենիքին և պահանջադերը լա հայկական հողերուն և բախարագե ու հալածե ան անձերուն, որոնք հայկական հողերը գանցնեն թշնամիին։ Աշակերտներուն հավաքի ժամանակ կհարցուցին, վերցնենք Հայաստանը և շրջակա սահմանագից երկիրները, Վրաստան, Բարսկաստան, Ադրբեջան, Թուրքիա, փախտադելով հայերու հետ, 10 հոգի հայ, 10 հոգի մյուս երկիրներ են, ով ավելի խելացի է,
մի համուր պատասխանեցին հայը։ Երկրորդ հարցումս ասեր. Ինչու ուրեմն Հայաստանը ամենափոքր հողատարածք ունի։ Վարդյանը շփոթեցան եւ հարցուցի. Որ ազգն է ասոնց մեջ ամենախելացին։ Ասին հայը։ Լավ, եթե հայն է, ինչու համար ամենափոքր հողատարածք ունի։ Պատասխանը գիտեք ինչ էր։ Ցավալիորեն գրկնված է ասիգա նույնիսկ բադարակի ժամանակ գսվի ասկից հայոց ծերմիություն ասին որովհետև անմիապան ենք ասի հաջորդը զիրար չենք հանդուրժեր ասի հաջորդը ասին երարու գնախանցինք մեկ մյուսին ունեցվածքով գնախանցի հաջորդը երկրի ունեցվածը անհատական շահին գծարայեցնե քան թե հայրենիքին ասի հաջորդը անհատապես եւ պետականորեն հայրենադիրություն չեն ցուցաբերեր ինչ որ պետք է ասի ուրիշ նորեն դադամսեցան ասի կարևոր պատասխանը մորցակ նորեն պատասխան չի գար իրենցսի Բեդագան օր հայրենիքի հզորացման մեր հարստությունը չենք դրամատրել։ Հայերը հայրենիքի հզորացման համար իրենք հարստությունը չեն դրամատրել։ Անհատական հարստություն գտիզեն։ Դզրուկի հոգեբանություն ունին հայրենիքի ունեցվածքը իրենց անհատական շահերու համար գործածելու մեր նոր սերունդը դպրոցներու մեջ բացի այփուպենեն բացի լեզվի մասին գիտելիքները զորացնել են ասկային թարնալ են Ամենեն կարևորները մեկը՝ բիդիքիդնան երգիրը զորացնել։ Իրենց ունեցվածքի մեկ մասը պետք է դրամատրեն երգիրը աբահով դարձնելու համար, անվտանգ դարձնելու համար։ Պետք չէ զիջին թշնամիին, աչա պետք է զորանան, որ թշնամին իրենց մեջ վախնա։ Ատ պիտի լա Հայաստանի ներգա բնակչության հոգեբանությունը, ոչ թե ցուցամոլություն, շրայլություն, անդարբերություն։ Երբ որ թշնամին հասած է արդեն սևանալիջի սահմանները, ինչպես կարելի է հսկայական հարստություն դիզել ունեցվածքը Եվրոպայի մեջ կամ Վիրջին Այլանդի տրամադուներու մեջ կամ Փանամայի մեջ պահես Բեդությունը պետք է բռնե աս դժրուկները Բեդությունը դեր պետք է գտնի իր ապակա սերունդին Բեդությունը, բադացխանադություն պետք է վերցնե։
երգիրը պաշտպանելու, անվտանգ դարձնելու, Արցախը չհանցնելու, Արցախի անվտանգությունը ետ վերցնելու, այս հարցերը պետք է դանի միջազգային դատարան, մանուկներու, բադանիներու, սրդին հոգին մեջ պետք է թարփնել, թաչել, որ աս հողի դերը իրենք են, 162,000 քառակուսի կիլոմետրի դերը իրենք են, և ոչ թե թուրքն ու ադրբեջանցին, ոմանք գսեն մենք կարողություն չունինք, ես գսեմ սխալ եք, ցեզի հատպես քարզորոզած են և համոզած են. Հայաստանի մեջ ապրող հայը 3 միլիոն է, Սփյուռքի մեջ 7 միլիոն։ Եթե Հայաստանի բեդություն ադ 7 միլիոնը հայ չի նկատեր, այո, ճիշտ է, թե ադրբեջանցին և թուրքը վաղը Երևանն ա կքրաբե։ Բայց երբ որ բեդության մաս կազմե Սփյուռքը հայը, իր մտային, նյութական, ստեղծագործական կարողությունը Հայաստանի մեջ հաստատ է, Հայաստանը կդառնա ամբողջ մի դարբեր երկիր, և որ մենք հայկական հողերու պահանջադիրություն ունենք միջազգային դատարան, և դիրենք Ուիլսոնյան իրավարար վճիրով մեզի հատկացված 4 նահանգներուն և հոնդեղը Սփյուռքը հայերը սկսին հաստատվիլ, և քեր զորություններու շահակրկրությունը կրավենք, որ ան հողամասին անվտանգությունը, ապահովությունը իրենք պատասխանատվություն առնեն, Ադրբեջանը կքայքայվի, Թուրքիան կքայքայվի, ասես է, որ մենք ներգասերունդին, մեծքին և հոգվույն մեջ պիտի թաչենք, և ոչ թե վախկոտությամբ, անդարբերությամբ, անպատասխանատությամբ, դժգոհությամբ, ինչ որ Ադրբեջանը ուզե հանցնել իրենց, հայը, աշակերտը թբրոցի մեջ պիտի սորվի ոչ միայն հայերեն կատարյալ լեզուն, քրական լեզուն, այլ նաև յուրացինե, թե ատ լեզուն եգած է հողեն, սերունդներ իրենց արյունները թապած են աս հողի համար, եթե ատ հողը չպաշտպանվի, լեզուն լակ գորշ։ Պետական մարդիկ պետք է յուրացնեն աս կաղապարը, Հայաստան պետք է ունենա ազգայնական պետություն, Սփյուռքը ներգրավվի, դառնա համահայկական, թբրոցի նպատակը ադ է, որ աշակերտը սորվի իր լեզուն, ադ լեզվի միջոցով դիրանա ինչ-որ քրականություն մտավորականները թուղթի վրա քրած են, ադ քրությունները մեծամասնությունը կենտրոնացած է մեր հայրենիքի վերաբերյալ,
Հայրենիքը քո Վապանացին, լեռները, ծորերը, ծաղիկները, դուները, արվագները, այսօր այդ հողերը չենք կրնար մենք հանցնել թշնամիին. Մի քանի բանաստեղծություններ կարդացեցի, որպեսզի իմանաք թե մեր բանաստեղծները ինչպիսի արդայդություն ունեցած են հայերեն լեզվի վերաբերյալ. Հայ լեզուն դունն է հայուն աշխարհիս չորս ծագերուն, ուր գմտնե ամեն հայ իբրև դանդեր հարազատ, գստանա սեր ու սնունդ, սրդի հբարձ ցնծություն, և փորենիանեն ու փուքեն հոնգը մնա միշտ ազատ, քանի թարեր և քանի ջարդարաբետ հանճարներ աշխատեցան անոր դալ վեհություն, քեղ ու բերջանք, քանի քեղչուկ բանվորներ դկնեցան դիվ և քիշեր, որոնք թաղված են հիմա մորացության մութին տակ, մշտանորոգ ու միշտին անգդևե թարեթար, իր ջրակները միշտ լույս, իր օջախին հուրը վար, բարիքներով անսպար լեցուն ամպարն ու մարան, հոն է միան, ոն գրնա կտնել ամեն հայ գրգին, խաժամուժին մեջ օդար գորսուն ցուցած իր հոգին, անցյան ու անհուն և ներգան նույնս մտին ավական. Մուշեղ Իշխան. Հովանես Թումանյան. Լեզուն է ամեն մի ժողովրդի ազգային քոյության ու էյության ամենախոշոր փաստը, ինքնուրույնության ու հանճարի ամենախոշոր թրոշմը, պատմության և հեռավոր անցյալի գաղարթական բանալին, հոգեկան կարողությունների ամենաջող կանցարանը, հոգին ու հոգեբանությունը, հայոց լեզուն է։ Համոսահյան, մեր լեզուն մեր խիղճն է թա, սուրբ հացը մեր սեղանին, մեր հոգու գանչն է արդար ու համը մեր պերանին, մեր լեզուն ձուխն է մեր դան, մեր գշին աշխարհի մեջ, նա աղն է մեր ինքնության, էյության խորհուրդը մեր, մեր լեզուն արյունն է մեր, արյունից ավելի թանկ, մեր փուրմունքն ու քույնն է մեր, մեր լեզուն մենք ենք, որ գանք, նա պիտի մեր առաջին ու վերջին սերը լինի, ինչ ունենք ալ աշխարհում, որ ազգան մեր լինի։ Լեզուն իսկապես էյական է հայ ազգի քոյության համար, բայց չմոռնանք ամենը էյականը հողն է, հողը, այդ հողի վրա պիտի ապրի ժողովուրդը, այդ ժողովուրդն է, որ պիտի ունենա իր հավատամքը, գրոնքը, այդ ժողովուրդն է, որ պիտի գերդե իր դունը, ճարտարապետությունը, այդ ժողովուրդն է, որ իր մտահղացումով, թռիչքով պիտի իրագործե իր մտային արդարությունը, քեղարվեստը
Եվ ատ տարերով ժարանկած բահելով իր ավանդությունը բիդի աբրի ատ հողադարածքի վրա։ Ատ հողադարածքը գոչվի հայրենիք, մեզի համար կգոչվի Հայաստան։ Հայաստանը դարածված եղած է ձովեցով, ադորը համար է, որ 1919-ին Փարիզի խաղության վիհաժողովին հայ բադվիրակները պահանջեցին ձովեցով Հայաստան 384,000 քառակուսի կիլոմետր, բայց թուրքը ոչնչացուցած էր հայությունը գիլիքյո մեջ, ոչնչացուցած էր մեծ մասամբ արևմտյան Հայաստանի մեջ, ուստի քերզոր բեդությունները միացյալ Հայաստանին հատկացուցին 162,000 քառակուսի կիլոմետր։ Հայ աշակերտը, հայ ծնողը, հայ պետական մարդը պահանջադեր պիտի լինա ատ հողադարածքին։ Եվ ատ հողադարածքի պահանջը պիտի դանի միջազգային թադարան։ Եվ ոչ թե խեղճացած թուրքի և ադրբեջանցի հետ ցակարգության նստի, այս քաղաքը հանցնե, այս հողամասը հասնե, Արցախը հանցնե։ Հայկական միացյալ Հայաստանի հողատարածքը 162,000 քառակուսի կիլոմետր։ Այս պատգամն է, որ հաղորդած ենք հայկական դպրոցներու մեջ, 80-ը ավելի դպրոցներու մեջ։ Այդ ծերունդը վաղը դեր գտարնա մեր ատ հողադարածքին, եթե ներկայիս վարչագարկը անմիտորեն, անհերադոսորեն որևէ պայմանագիր չգնքե թուրքի և ադրբեջանցի հետ։ Այս խոսքերով գավարտեմ և գտեցնվինք հաջորդ անգամ։